Քարերի երկիր են կոչում Հայաստանը։ Աշխարհի հիշողության մեջ Հայաստանը լեռների, քարափների, ժայռերի ու ձորերի մի զանգված է։ Եվ եթե ծառ է, ապա ոտները քարերի արանքում թողած։ Եթե խաղողի վազ է, արմատները ծակած անցած քարերը, եթե բարակ հողաշերտ է քարափների արանքում, ուրեմն պարզապես հոգնել են քարերը եւ հողն օգտվել է։ 1000 գույնի 1000 չափսի քարեր, մանր, ասես ընտրովի սերմերով ցանած եւ առատ բերք տված միլիոնավոր քարակտորներ, պղնձե ժայռեր, այդ ժայռերի մեջ ասես մատներով փորված ձորեր, զարմանալի մի քարաշխար, զանգեզուր, միլիոնավոր աղբյուրների ակունքների վրա գործած վիթխարի մի քարաստան, արագած, համաչափության բոլոր կանոններով սարքած հսկա քարաժխոր, ծաղկևանք եւ ի վերջո ամայության մեջ ժայթքած քարե զույգ շատրվան, Արարատ։ Քարերից ենք շարել մեր տների պատերը, կամուրջները, վանքերն ու բերդերը, գերեզմանները։ Վարդգես Պետրոսյանի գրողական տեսադաշտը մի առանձնահատուկ խորհուրդ ուներ եւ այդ խորհրդի օրենքով էլ ինքն իր հոգին մատաղարեց անուն վաղվա հայ մտավորականի հպարտ կեցվածքի եւ լուսավոր հայացքի բյուրեղի մի ձուլակտոր էր, որ չէր ենթարկվում կողերիզման, ինչպես էր կարողանում տեղավորել այդքան լեռն ու լեռնատեսիլք, այդքան կարոտի կռունկ ու էսքիզված հայրենիք։ Ինքն էլ մի գեղեցկանախշ էր մեր հրապարակագրության թիկունքին եւ նախշեր չարախափան։ Ափսոս, որ նախշը թիկունքին էր եւ հենց թիկունքից էլ զարկվեց։ Մտավորականի լուսավոր ու անբացատրելի կերպարի մակարդն ու աղ եղավ մի ողջ ծերնդի համար։ Այսօր էլ մեր օրվա մեջ հնչում է ընտիր մտավորականի, արձակագրի ու հրապարակախոսի, հրատարակչի ու ազնվատոհմիկի թևաբախումը։ Այս խոսքերը, որոնք հիմա հնչում են, որոնք հնչելու են, վերաբերմունք են դեպի նախ առաջին հերթին գրողը։ Վարդգես Պետրոսյանը հրաշալի հրապարակախոս էր եւ դժբախտաբար այսօր ես չեմ տեսնում մեր իրականության մեջ այն հրապարակախոսին, որ կարող է փոխարինել Վարդգես Պետրոսյանին։ Վարդգես Պետրոսյանը սպանվեց։ Ոչ ոք այդ հարցին թվում է, թե ոչ ոք չի մտահոգում, ինչու նա սպանվեց, ինչու չեն հանցագործները գտնվում, ինչու չեն պատժվում, ինչու է նրա հիշատակի համար նրա անունով դպրոցը դժվարությամբ կոչվում, ինչու է նրա, ասենք, նրա մասին մի տեսակ վերապահումով խոսվում մամուլում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս սրանք հարցեր են, որոնք ժամանակի ընթացքում ես կարծում եմ իրենց լուծումը կգտնեն։ Իր գրականությամբ, իր պահվածքով Վարդգես Պետրոսյանը ավելի հայրենասեր էր, ավելի պետք էր մեր ժողովրդին, քան թե մաքուր արվեստով զբաղվող շատ մտավորականներ, որոնք որ կային եւ հիմա էլ կան, եւ որոնք անհասկանալի նյութապաշտության հետքերով գնալով չես հասկանում, թե ինչ են ուզում եւ ինչ են ասում եւ ինչ են ասելու այս ժողովրդին։ Իհարկե ժողովուրդը գնահատել է Վարդգես Պետրոսյանին եւ թողել է նրա համար հուշեր, դրանով դպրոց է անվանակոչված աշտարակում ու թանգարան շուտով կլինի եւ շատ ու շատ ուշարձաններ կլինեն վերջապես, բայց
ամենալավ հուշարձանը իր գիրը, իր գրականությունն է եւ իր հայրենասիրական ոգին, որ ներարկել է մեզ եւ ներարկելու է նաեւ մեր ապագա սերունդներին։ Մեծարել Վարդգես Պետրոսյանին նշանակում է մոտենալ նրան։ Նշանակում է այսօր ու միշտ իր իսկ բանաձևումները, հավասարումները բազմաթիվ անհայտներով վերստին վերադարձնել ժամանակի տաք կրծքին։ Ուրեմն ապրելու համար, ասում է Վարդգես Պետրոսյանը, հարկ է որ մարդն իմանա ստորագրության պատիվը։ Ուրեմն ապրելու համար տուն է հարկավոր, էսքիզված հիշողություն, անավարտ մի կտավ, որ Հայաստան անուն ունի, ապրելու համար, երկրի ժողովրդի չապրած ժամանակների թնջուկը դասդասելու իրավունքն է հարկավոր։ Վարդգես Պետրոսյանը ուներ այդ իրավունքը, որովհետև իրեն ծնած հողն էր նրան պարգևել կրակե շապիկը։ Հայրենասիրությունը կրակե շապիկ է, եթե հագնում են, այրվում են, եթե հանում են, մեռնում են։ Եվ ժողովուրդը կրակե շապիկ ընծայում է իր ընտրյալներին, իր մեծերին։ Վարդգես Պետրոսյանը ապրեց, այրվեց անսպար, մինչև իր երկրային կյանքի ողբերգական վերջին պահը։ Ծնվել էր ինչ-որ բան ապացուցելու։ Եվ երբեմն մեր մեծերը իրենց ուսերին ավելի մեծ պատասխանատվություն են կրում, քան երկրի թագավորները։ Ինքն էր ընտրել պայքարի այդ ձևը։ Տեսնել ու ասել, լսել ու ասել, հիշել ու ասել, երազել ու ասել։ Վարդգես Պետրոսյան այսօր 70 տարեկան է, ապրում է մեր մեջ, քայլում է մեր կողքին, քանզի նրա ստեղծածը մեկ օրվա կամ ապրած ժամանակաշրջանի համար չէր։ Նրա ստեղծումի մեջ բազմաթիվ պատասխաններ կան, երիցս թող խորնվի հայոց հողը Վարդգեսի պես ժառանգ մեր ժողովրդին պարգևելու համար։ Նա ժամանակի պատգամախոսն էր, իր ժամանակակիցների կենսագիրը, օրվա շեփորահարը առաջին շարքում։ Հիշենք Վարդգես Պետրոսյանի մորմոքները արտագաղթի մասին, որ ժամանակին էր ու ձայն բազմած։ Հիշենք նրա կոչերը համազգային համերաշխության մասին։ Այդ համերաշխությունը պիտի դառնա նաև գործող մեխանիզմ, սթափ ծրագիր, համազգային աշխատանքի բաժանում և ամենօրյա տքնաջան սևագործ աշխատանք։ Գրում էր, կոչում էր Վարդգես Պետրոսյանը։ Դառնանք և հիշենք Մշակույթի հայկական ֆոնդի անունից Վարդգես Պետրոսյանի հեռագրերից մեկը Մշակույթի խորհրդային ֆոնդի վարչության նախագահ ակադեմիկոս Լիխաչովին։ Թույլ տվեք ձեզ տեղեկացնել, որ թեև մամուլը լռության մատնեց, բայց Նախիջևանում զանգվածային խժդժությունների ժամանակ ավերվել են ոչ միայն սահմանային շինություններ, այլև հայ մշակույթի և պատմության հարյուրավոր հուշարձաններ, որոնց թվում հին Ջուղայի գերեզմանատունը իր 2000-ից ավելի անկրկնելի խաչքարերով։ Նման պայմաններում մանավանդ նկատի ունենալով Հայաստանի ճանապարհների նոր անմարդկային շրջափակումը, մենք հնարավոր չենք համարում մեկնել Մոսկվա։ 70-ամյակի հանդիսությունը խոնարհում է Վարդգես Պետրոսյանի հիշատակին, ասաց Մշակույթի փոխնախարար Կարեն Արիստակեսյանը, և անհնար է հավատալ, որ այս հարկի ներքո այլևս չի լսվելու քաղաքացիական և դրամատիկ շնչառություն, վեհություն ունեցող նրա խոսքը, որովհետև Վարդգես Պետրոսյանը մշտապես ներկա է այս հաստատության մեջ։ Վարդգես Պետրոսյանը մարդ էր մեծատարով, մտավորական էր, բարիս բուն իմաստով, արվեստագետ գրող էր, որի ստեղծած գրականությունը հրապարակախոսության անմիջականությունն էր և հրապարակախոս էր արվեստագետի շնորհներով օժտված։ Ինձ իբրև գրողի մտահոգում է, գրում է Վարդգես Պետրոսյանը, որ ցավալիորեն գոյացել է մարդու մի տեսակ, որ ոչինչ չի անում, բարիք չի ստեղծում, իր վրա պատասխանատվություն չի վերցնում
իր ուսերին բեռ չի տանում։ Եթե ինձ բնութագրելու իրավունք տրվեր, ես կասեի, որ մեզ սթափ ռոմանտիկներ են պետք, միս ու արյունով, ինչու՞ չէ, նաև թուլություններ ունեցող մարդիկ, բայց որոնք իդեալ ունեն եւ լինել թե չլինել երկընտրանքի մեջ միշտ քվեարկում են բարոյականի, վերի, ազնիվի կողմը։ Ինչ ենք պարտք մեծ գրողին։ Ամենից առաջ մի մեծ ու շքեղ թանգարան, որ անպայման պիտի լինի աշտարակում, սովորական մարդ չէր Վարդգես Պետրոսյանը, անհանգիստ ու խռովկան բնավորություն էր, հավատավոր էր, որ հավատում էր իր ժողովրդի ու իր հայրենիքի ապագային եւ որոնում էր մշտապես իր հոգու հայրենիքը, իր երկիրն այրին, իր մեծ նախորդի պես։ Երիշե Չարենցը եղավ ու պիտի մնա մեր գրականության նոր հազարամյակի սրբազան հացը, մեր խրճի արժանապատվության, հեղափոխության վսրեմ իդեալներին, մեր հավատարմության դժվարին հացը։ Հնում մի իմաստուն ասել է, թե դակառը մակույկ է, որ տանում է մարդու մարմինը միայն։ Նույնը չէր հաստատում Չարենցը դեռևս 1916 թվականին, հոգին չի մեռնում, մարմինը թողած երկրային խոսում, թափառում է նա տիեզերնական տաբիրին թսում, չի թափառում։ Չարենցի հոգին ապրում է իր վերածնված տանը, սովետական Հայաստանում, իր երազի տանը, երկիր Նայիրիում։ Չարենցի էության գլխավոր մասը, նրա մոլեգին ու փխրուն, պարզ ու արեղծվածային հանջայի սրբազան հացը հավիտյանապես պատկերում է իր ժողովրդին։ Երևի ճշմարիտ է Գարսիա Լորկան, ամենավշտարի ուրախությունը բանաստեղծություններն է, մնացած ամեն բան երկրորդական է, նույնիսկ մահը։ Չարենցի պոեզիայի հացը հոգևոր կերակուր է մնալու հայ ժողովրդի բոլոր գալիք սերունդների համար, իսկ հացը սրբություն է։ Մեր ժողովրդի հին բարի սովորությամբ մարդիկ երբ հաց են տեսել, ոտքի են կանգնել ու երկուղած հանել գլխարուները։ Ուրեմն ոտքի կանգնենք Չարենց հացի էության ու հիշատակի առաջ։ Դարձյալ թերթենք էսքիզները։ 1965 թվականի օգոստոսի 28-ին էր։ Անցնում էի Կարս քաղաքի մի փողոցով, որ առաջ Լորիս Մելիքովի անունով է կոչվել։ Նայիրյան հին քաղաքը Բերդը առաքելոց եկեղեցին այդ պահին վաղ առավոտվա մուժի մեջ թվում էին ուղեղային մորմոք սրտի հիվանդություն։ Չարենցի բառերն են։ Ես անցնում էի կարծես երազում, թեպետ իրական էին եկեղեցին, Բերդը, Սալահատակը, իրական էին տները հայ ձեռքերով շինված։ Երբ հիմա 2 տարի անց ուզում եմ պատկերացնել ինձ այդ փողոցով անցնելիս, թվում է 1914 թվականի կինոնկարի կադրերն են աչքիս առաջ, իսկ ինձ հրաշքով մոնտաժել են այդ կադրերին։ Կարծես միրաժի միջով էի քայլում։ 45 տարի առաջ էր անցել Չարենցն այս քաղաքով, բայց այդ պահին էլ Կարսի թանձր օդում, հոգնած հին քարերի վրա, Կարսաչայի լռության մեջ Փոշուսյան նման կանգնած էր նույն հարցը. ինչ է Նայիրին։ Եվ ուրեմն Վարդգես Պետրոսյանն իր ապրած տարիների մեջ հոգևոր Հայաստանի դիմանկար քարտեզի համահեղինակներից է բառի խորհրդանիշ իմաստով։ Ուրեմն եւ նույն հայրենիք Հայաստանն էլ եթե ոչ պարտք, ապա գոնե պարտավորություն ունի վերստեղծելու իր նվիրյալ զավակի չապրած տարիները բառի ուղակի իմաստով, ասաց Հայաստանի գրողների միության վարչության նախագահ Լևոն Անանյանը շարունակելով։ Ակամա վերհիշում եմ կյանքի վերջին օրերին նրա վհատ խոստովանությունը, որքան շատ եմ ճանաչում մարդկանց, ասում էր Վարդգեսը, այնքան խորանում է հուսախաբությունս, իսկապես ուրիշ բախտի էր արժանի գրող, հրապարակախոս, խմբագիր, պարզապես հայ մարդ Վարդգես Պետրոսյանը, եւ մենք իրավունք չունենք օր-օրի խորացնելու նրա ետմահու հուսախաբությունը։ Եվ իրոք, միթե անկարելի էր ավելի վաղ, քան քիչ առաջ հայտարարվեց միջոցներ հայթայթել զուլելու նրա արձանը, որի էսքիզներն արվել են տակավին գրողի կենդանության օրոք։ Միթե նրա վերջին անտիվեպը գրված նամականու ժանրով դեռ երկար է դեգերելու տարագրության մեջ, այդպես է Պետրոսյանի գրական կտակը օտարելով իր բուն հասցեատիրոջից, ընթերցողից։ Միթե նրա հարուստ արխիվը պիտի մնա ցրիվ ու անհավաք, եւ մենք ստիպված ենք բավարարվել մի լղարիկ թղթապանակով, որ օրերս հանձնվեց գրականության եւ արվեստի թանգարանին։ Միթե երբևէ վերջակետ չի դրվելու տարիներ ձգձգվող դատաաճուրդային ամոթալի ֆարսին, կապված աշտարակի կռվախնձոր առանձնատան հետ, երբ տուն թանգարանի գաղափարը վաղուց ի վեր կարող էր միանգամից լուծվել պետական նախաձեռնությամբ եւ պետական միջամտությամբ։ Միթե Պետրոսյանի եղերական մահը դառնալու է 20-րդ դարի առեղծվածներից մեկը,
բազմաթիվ անհայտներով եւ մտավորականի անտերուչ տեսակն իր կրակոցով վերացնելու կոչված վարձու մարդասպանն այդպես է չի բացահայտվելու, որովհետեւ վերջապես հանգիստ գտնի Վարդգեսի դեռևս չխոնջացած հոգին։ Ինչ կրկով ու շիկացումով կշնչավորել նա ինքը Վարդգես Պետրոսյանը այս ողբերգական դիպվածը հայոց հողի վրա հայի ձեռքով սպառվում է հայ գրողը խայտարակության խարանը դաջելով բոլորիս ճակատին անխտիր։ Իր անհատականությամբ նա կոչում էր մեզ կրակե շապիկի այրոսների գնով իսկ ամբողջացնել մեր հատվածական հայրենիքի անավարտ դիմանկարը, մեր երկրի կիսաբաց լուսամուտների շրջանագից անգամ անխաթար պահել վերջին գիշերվա հերոսականությունը, վերջին ուսուցչի խորհուրդը եւ մենավոր ունկուզենու տագնապն ու ցավը։ Ահա նրա պատգամ գրքերի, նրա հոգեոր ժառանգության հույսին ապավինելով, հենց ապրողների մեջ պիտի փնտրենք Վարդգես Պետրոսյանի այսօր եւ ընդմիշտ։ Շնորհակալ եմ։ Այսօր եւ միշտ Վարդգես Պետրոսյանին որոնելու համար կողք կողքի շարենք նրա երկրային տարիները ցոլացնող լուսանկար ակնթարթները։ Տեսնենք նրան Հայաստանի գրողների միությունում, մշակույթի ֆոնդում, Գարունում, տեսնենք նրան հարազատներով շրջապատված եւ ուշադիր նայենք հարցականներ բովանդակող նրա աչքերին։ Վարդգես Պետրոսյանի 70-ամյակին նվիրված հոբելյանական երեկոն ամենից առաջ նշանակում էր երկիր, մշակույթ, ժողովուրդ, սրբությունների առջև նրան ծնրադիր տեսնելու, նրա դիմանկարը առանձնացնելու կարողություն եւ դրվագված էր խոսքերով, երգով, պարով, նվագով։ Հանդիսությունը շնչում էր մեծերին մեծարելու Վարդգես Պետրոսյանի ջիղով, իր խոսքի շիկացումներով։ Հանդիսության մասնակիցները երեկոն վարողի եւ սիրված ասմունքողների շնորհիվ նորեն վերապրեցին Վարդգես Պետրոսյանական խտացումները։ Մենավոր ընկուզենու առասպելը, անցան Կարսից Տրոյա, փորձեցին մխիթարվել աշխարհի ճանապարհներին հրապարակախոսի գրողի հայտնաբերած հայու խլյակների շփոթահար խոստովանանքներով ու մարդկայնորեն հուզվեցին համադասարանցու հուշերով եւ երեկոն լցված էր Վարդգես Պետրոսյանի շնչառությամբ, որ մերթ Գարունից էր գալիս, մերթ եղերական խոհերով բարձր ամբիոններից, շիկացած համագումարներից, երբ խոսքի մեջ ազգային դատն էր ու ցավը, ժամանակի երիտասարդ գրողի որոնումների ճանապարհը,
թատրոնի եւ գրական նյութի կապը, դպրոցն էր, մայրենի լեզուն, թարգմանչության ահագնացող, միաբանող դերը, իր երեկոն վարողը ինքն էր, հրապարակախոսի գրողական իր համոզմունքներից երբեք չնահանջող Վարդգես Պետրոսյանը։ Նրա մասին սրտի խոսք ասաց եւ Գրիգոր Ջանիկյանը, որը Գարունը հիմնադրողի կողքին էր եղել ի սկզբանե։ Մեր գլխավոր խմբագիրը, ասաց նա, անխոնջ ժուրնալիստ էր։ Ինքը հիանալի գրում միաժամանակ կարողանում էր ստեղծել ժուրնալիստներ, իսկ նրանց, ովքեր արդեն ձևավորված կազմավորված էին, համախմբում էր ու նպատակաուղղում։ Կարճ ժամանակում Գարուն ամսագիրը նրա շնորհիվ դարձավ հայ երիտասարդության անկեղծ զրուցակիցը, կարողացավ խոսել նրա հետ դույով։ Գարունում, ասաց Գրիգոր Ջանիկյանը, բոլորս նախ եւ առաջ հրապարակախոսներ էինք, ապրում էինք համազգային հոգսերով, հողի, ջրի, օդի, գյուղական դպրոցների, թատրոնի, բազում այլ հիմնահարցերի գրեթե ամբողջական համարներ էինք նվիրում, որոնց արձագանքների հրապարակումները ամիսներ, նույնիսկ տարի էր տևում։ Այո, Վարդգես Պետրոսյանը խորհրդային ամենևին էլ ոչ հեշտ ժամանակներում ստեղծեց իր նախադեպը չունեցող երիտասարդական մի ամսագիր, որը նոր մակարդակի բարձրացրեց ազգային հրապարակագրությունը, համարձակորեն տաղանդավոր ինքնատիպ բանաստեղծների մի ամբողջ սերունդ ասպարեզ հանեց ու նույն համարձակությամբ առաջինը հայ ընթերցողին ներկայացրեց համաշխարհային ժամանակակից գրականության ուշագրավ նմուշները։ Ներկայացնում հոբելանական նշում արժեքների վերագնահատության խորհուրդն ունի։ Եվ ակամա հիշեցի Ռաֆը խոսքը, որ մենք ուսումնասիրում ենք պատմությունը, լավ գիտենք պատմությունը, բայց երբեք պատմությունից դասեր չենք քանում։ Եվ ահա այսօր այստեղ հռետորները խոսք ասացին Վարդգես Պետրոսյանի մասին, բավական պաթետիկ, բնորոշումները բավականաչափ բարձր, գուցե անվերապահ, բայց ես ակամա մտածեցի, թե Վարդգես Պետրոսյանը իր կենդանության օրոք այդ բնորոշումներից որևէ մեկը լսել է, ըստ երևույթին ոչ, եւ ես կհիշեցնեմ ներկաներին, որոնք ականատես են եղել 87-88 թվականների իրադարձություններին, երբ այս դահլիճը շիկանում էր հակավարդգեսյան տրամադրություններով եւ քաղաքինին ինչ վիճակի մեջ ասես, որ նրան չէր դնում, գրեթե բանադրելով նրա կրակեշապիկ վեպը, կասկածի ենթարկելով նրան թե գրական, թե քաղաքացիական էությունը։ Պարզապես անհրաժեշտ է, որ մեր գրական հասարակայնությունը նախ կարդալ իմանա հեղինակին, ընկալել իմանա։ Այսպես ելույթից ելույթ բացվում էին Վարդգես Պետրոսյանի դժվար կյանքի, մտահոգ, ճշմարիտ, մաքուր խոսքի էջերը, նրա պատրանքը։ Բացվում էր տիրոջ ու մշակի ազնվական աշխարհը եւ ստիպում էր տեսնել նրա աչքերով, իմանալ նրա իմացությամբ, հուզվել նրա նյարդերով։ Երեկոյի մասնակիցներն այո, նրա աչքերով տեսան Հայաստանը, նրա սրտով զգացին Հայաստանը, նրա հիշողությամբ վերհիշեցին։ Եվ հրաժեշտից առաջ ու հետո զգացին, որ իրենք էլ գալիս են Վարդգես Պետրոսյանի էսքիզներից։ Ինչ անուն տալ այս գրքին, մտորում էր գրողը, նովելների, պատմվածքների շարք, այո, պատմության հին ու նոր փաստերի իմաստավորման փորձ, շփումներ մարդկանց ու ճակատագրերի հետ, այո, ես սիրում եմ կյանքի վկայագրերն առանց գրողական միջամտության։ Գուցե գրողական պարզ կամ մշուշոտ խոհեր են սրանք ժողովրդի, երկրի, ժամանակի դժվար բնավորության մասին։ Առասպելի եւ իրականության միահյուսում, էջեր գրողի ծոցատետրից, թափառումներ աշխարհի դժվար, հեշտ, ծանոթ օտար ճանապարհներին եւ մանավանդ սեփական հոգու ոլորաններում ու կերմաններում, չգիտեմ, չեմ ուզում բանաձև հորինել, հարկ կա, պարզապես այս գիրքը ծնվել է սիրուց եւ ատելությունից, ավելի շատ սիրուց, ամենից առաջ սիրուց, այս գիրքը ապրած չապրած ժամանակներին վերադառնալու, մոտենալու, հեռանալու ճիգերից գոյացած խճանկար է,
անընդհատ մի ճանապարհ, վերելքներով ու անկումներով։ Եվ այդ ճանապարհին իմ ժողովուրդն անընդհատ առանց չնչին դադարների անգամ շարունակում է մայրհողն ազատել քարե կախարդանքից։ Բացեք ձեր լուսամուտներն ու նայեք դուրս։ Քայլեք ճանապարհներով, կածաններով, զարթնում է քարացած Հայաստանը։ Դեռ մարմնի ոչ բոլոր մասերով, բայց զարթնում է։ Ես գիտեմ կվերադառնան մեր բոլոր անտառները, կզարթնեն քարե քնից մեր բոլոր դաշտերի ծաղիկները, ամպերը կթեթևանան, ջուր դառած քարերը վտակ-վտակ կհոսեն մեր հողի երակներով, քարաժայրերի մեջ կծակեն դուրս կգան մեր զսպված աղբյուրները։ Իսկ մնացած քարերով մենք տներ կշինենք, արձաններ, նաև գերեզմաններ։ Վարդգես Պետրոսյանի շիրմին ծաղիկ դնողներին ճանապարհը տուն է տանում։ Վարդգես Պետրոսյանի տունը։ Այս պատերի մեջ դեռ շարունակվում են բախվել ու հաշտվել նրա ապրած եւ չապրած տարիները։ Այստեղ դեռ պատեպատ են զարկվում նրա աննահանջ հոգին, անպատասխան հազար ու մի հարցականները։ Զի անավարտ է բոլոր շրջանակները պատրող իր դիմանկարը, զի նախ անավարտ է, սրտի չափ փոքր, սրտի չափ մեծ, հազար անգամ կորցրած, հազար անգամ գտած, իր ճակատագրին էսքիզված, երկրի դիմանկարը։